Հագեցած Արորյան, նորանոր գիտելիքներ և բովանդակային ժամանց։ Երիտասարդ Եվրասիա միջազգային նորարարական ֆորումը շարունակում է ամրապնդել միմյանց շուրջ համախմբված հարյուրավոր երիտասարդների բարեկամությունը։ Գերհագեցած օրակարգ առավոտից մինչև ուշ 3 օրվա առաջին հատվածն առավելապես կրթական է։ Բազմաբնույթ սեմինարներ և քննարկումներ տարբեր ոլորտներում մեծ ճանաչում ունեցող անվանի գործիչների մասնակցությամբ։ Քաղաքականություն, ձեռնարկատիրություն, լրագրություն, հենց այս ոլորտներն են, որոնց հանդեպ երիտասարդների հետաքրքրությունն առավել մեծ է։ Ողջունում եմ նաև, որ այսպիսի միջոցառումը մեր կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանը կարողացել է ֆինանսավորել, որպեսզի այն տեղի ունենա, եւ ես կարծում եմ, որ սրա օգուտները, այն ոչ նյութական օգուտները, ակտիվները, որ մեր երիտասարդները կտան են իրենց հետ, իրենց սրտերում բավականին շատ բարձր արժեքներ են իրենցից ներկայացնում։ Տարբեր երկրներից Հայաստան ժամանած երիտասարդների համերաշխությունն ամրագրվում է նաեւ փաստաթղթերով։ Օքսֆորդի համալսարանի Հայկական միության եւ ԲՀԿ երիտասարդների միության միջև կնքված համագործակցության հուշագիրն առավել դյուրին կդարձնի Օքսֆորդի համալսարանում կրթություն ստանալու գործընթացը։ Տարածաշրջանում ամենամեծամասշտաբ և նախադեպը չունեցող ֆորումն անցկացվում է ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հովանու ներքո, ոչ միայն հաճելի, այլ նաև օգտակար։ Նախաձեռնության հեղինակներն արել են ամեն ինչ երիտասարդների առօրյան անմոռանալի դարձնելու համար։ Այցելությունը դեպի տեսարժան վայրեր ևս սպասվածներից է։ Շրջայից Երևանի Արարատ կոնյակի գինուողու կոմբինատով ծանոթություն ազնվագույն խմիչքի պատմությանն ու Շուստովյան դարավոր ավանդույթներին։ Прекрасное у меня впечатление, значит, я не первый раз в Ереване. Армянский коньяк, я это точно знаю, что это самый известный, самый вкусный коньяк в мире. Я в Армении первый раз, но я полюбил душой и сердцем, потому что у вас замечательный народ, у вас чистый народ душой. Гагик Царукян, он, знаете, харизматичный человек, вот смотришь на него и понимаешь, что такие люди должны олицетворять Армению, да, то есть во всем мире, потому что вот проникаешься уважением, симпатией, любовью и желанием вместе работать и выстраивать новые отношения. Երիտասարդներն այցելում են նաև Ծիծեռնակաբերդի Բարցունք, Հարգանքի ու Խոնարհումի Տուրք մատուցում ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին։ Поездка сюда дала возможность поразмыслить о существующих в мире проблемах, проблемах межнациональных и межрелигиозных. И с другой стороны, если говорить о мероприятии в более широком плане, о форуме, то это шаг навстречу преодолению этих проблем. Я считаю, это очень важно, что люди помнят об этом, что международным делегациям показывают это и не дают забыть, потому что память она вечна. Памяти погибших. Ֆորումի մասնակիցներն առանձնահատուկ ուշադրություն են դարձնում նաև սպորտի մասսայականացմանն ու առողջ ապրելակերպի ամրապնդմանը։ Հենց այս նպատակին են ուղղված ամենօրյա մարզական միջոցառումները։ Եվ այսպես Երիտասարդ Եվրասիա միջազգային նորարարական ֆորումը մոտենում է ավարտին։ Մասնակիցները բաց չեն թողնում ժամանակը միասին անցկացնելու վերջին ակնթարթները։ Երկու պար, տոնական մթնոլորտ, բարձր տրամադրություն։ Երիտասարդները համոզված են, համատեղ անցկացրած այս օրերը դառնալու են հետագայի ամենաանմոռանալի հիշողություններից մեկը։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։